Շաբաթվա եւ այսօրվա իրադարձությունների մասին մենք կզրուցենք քաղաքագետ Հրանտ Մելիք Շահանազարյանի հետ։ Պարոն Շահանազարյան, արդյոք իրադարձությունները կարող են ավելի արյունալի դառնալ։ Կարծում եմ, որ նման սցենարը պետք է բացառել ի սկզբանե, այսինքն եւ տեսականորեն եւ պրակտիկորեն, որովհետեւ նախ եւ առաջ տեսնում ենք, որ կողմերը դրամադրված չեն դրան, ոչ փողոց դուրս եկած ցուցարները, ոչ առավել եւս իրավապահ մարմինները, որոնք այսօր իր ընթացքում տեսանք, թե ինչքան զգուշությամբ են փորձում եւ բոլորը գնում են, որպեսզի մերժվի նման սցենարը ի սկզբանե։ Եվ հուսով եմ, որ այդ դրամաբանությունը ողոգի ցույցերի կպահպանվի եւ այդ մոտեցումները նույնպես իշխանության կողմից կպահպանեն։ Այսինքն ըստ էության բոլոր նման սպառնալիքները, վախերը, հա, եթե այսպես կարելի ասել, այս պայմանությամբ կարծում եմ տեղին չեն, պետք է հուսալ ավելի լավին։ Պարոն Շահանազարյան, պատգամավորների ձերբակալությունը արդյոք նշանակում է, որ իշխանությունը գնում է բռնաճնշումների։ Ես չէի ասի, իշխանությունները քայլ կատարեցին, որտեղ անցած մի քանի օրի ընթացքում մենք տեսնում ենք միայն ընդդիմության քայլերը եւ իշխանության երկխոսության կոչերը։ Այսօր այն պատճառաբանությունները, որոնց որ ձերբակալվել են պատգամավորները, ըստ էության գալիս էին ցույց տալու, որ իշխանությունները փորձում են ինչ-որ կերպ ցրել ցույցերը եւ դառնել հնարավորինս խաղաղ ճանապարհ, այսինքն մեկուսացնում են առաջին հերթին առաջնորդներին, նրանք, ովքեր ժամանակ առ ժամանակ նաեւ իրենց գործողություններով կարծես թե իրավիճակը ավելի լարում էին։ Դրա համար ես չէի ասի, որ սա բռնաճնշումներ են, ես կարծում եմ, որ այս պահին հիմնական խնդիրը, որ իշխանությունը փորձում է լուծել, դա հասարակական կարգականի հաստատումն է, որից հետո կլինեն, կարծում եմ, կլինեն նորից քաղաքական պրոցեսներ, երկխոսություններ, բանակցություններ, եթե իհարկե ընդդիմությունը համաձայնվի դրան։ Ոշանոզան, բոլորը խոսում են երկխոսության մասին, մինչդեռ կողմերի դիրքորոշումները շատ կարծր են։ Մի կողմը պնդում է, որ պետք է լինի իշխանափոխություն, մյուս կողմը հրաժարվում է կտրուկ այդ քայլից։ Որն է երրորդ ճանապարհը, որն է երրորդ ուղին։ Գիտեք, ցավոք սրտի այսօր մենք հնարավորություն չունեցանք տեսնելու իշխանության դիրքորոշումը իրական, որովհետև տեսանք, որ վարչապետ Սերժ Սարգսյանը եկել էր բանակցությունների, հա, եւ այդ բանակցությունները տեղի չունեցան։ Վստահ եմ, որ չեր եկել մերժելու, նույն ուլտիմատիվ տրամադրության պատասխանել Նիկոլ Փաշինյանի հարցերին, այսինքն եթե եկել էր բանակցության, ինչ որ մի բան փաստորեն փորձում էր առաջարկել, ցավոք սրտի մենք չիմացանք, թե ինչի է պատրաստ իշխանությունը ճգնաժամային այս իրավիճակը հաղթահարելու համար, բայց կարծում եմ բոլոր դեպքերում երրորդ տարբերակը դա նախ եւ առաջ գրքերի հանդարտեցումը, հետո արդեն քաղաքական պրոցեսներին զարգտալն է եւ հասկանալն է, թե հստակ ինչ պահանջները, որ պահանջները ընդդիմության կարող են բավարարվել, որոնք կարող են բավարարվել, բայց ոչ այսօր, օրինակ մի քանի ամիս անց եւ այլ։ Այսինքն բանակցությունների ընթացքում ինչ որ փոխադարձ ընդունելի եւ իրագործելի խնդիրներ ձևակերպելն ու կյանքի կոչելն է։ Հնարավոր է առանց շարժման առաջնորդների շարժումը վերածվի քաոսի։ Այդ շարժումը կարող է քաոսի վերածվել նաեւ առաջնորդների ներկայությամբ, որովհետեւ տեսնում ենք, որ բազմությունը մեծ է եւ ցավոք սրտի հաճախ հայտնվում են մարդիկ, որոնք անհասկանալի խնդիրներ են փորձում այդտեղ լուծել։ Դրա համար այո, այդ քաոսացման վտանգը միշտ կա, հատկապես այն մարտավարության շրջանակներում, որ ընտրել են ընդդիմությունը, այսինքն ապակենտրոնացված ամենտեղ առանձին իրականացվող ակցիաներ եւ այլն, նրանք իհարկե շատ հաճախ դժվար են տարբերակում իրական ցուցարարներին սադրիչներից եւ հնարավոր այն մարդկանցից, ովքեր պարզապես եկել են ձերքերը տակ հասնելու այդ կրակի վրա։ Մաշանոզան, քաղաքական դաշտը կարծես դիտորդի կարգավիճակում է, արդյոք ձեր տպավորությամբ էլ է այդպես։ Չէի ասի, որ դիտորդի կարգավիճակում է, մենք այսօրին շատ կոչեր տեսանք ուղղված եւ ընդդիմությանը եւ իշխանությանը հանդարտեցնել կրկերը, փորձել հանգիստ մոտենալ խնդիրներին եւ բանակցություններով հարցեր լուծել։ Այսինքն մենք ընդամենը տեսնում ենք բոլորի ցանկությունը, համատարած ցանկություն, որպեսզի իրավիճակը ճգնաժամային չդառնա։ Այո, շատ կուսակցություններ հիմնականում մեծամասնության այդ կուսակցությունները չի աջակցում Նիկոլ Փաշինյանի այդ մոտեցումը ցույցերի եւ բողոքի միջոցով ինչ-որ իրավիճակ փոխելու, հա, նրանք փորձում են ուղիներ մշակել եւ այլն, բայց դա չի նշանակում, որ пассив են, այսինքն Նիկոլ Փաշինյանի չաջակցելը դա այս պայմանությամբ դեռևս ոչ թե пассивության, այլ համոզվածության պակասի նշան է։ Եվ ինչ կարող է անել քաղաքական դաշտը իրավիճակը լուծել։ Դե մենք տեսանք, որ որոշակի պրոցեսներ այնուամենայնիվ լինում են։ Էդմոն Մարուկյանը շատ հետաքրքիր կոչերով է հանդես գալիս, ի դեպ նույնատիպ կոչեր Նիկոլ Փաշինյանը ինքն էր անում 2016 թվականին, ամռան ամիսներին, երբ որ կրկին Երևանում շատ լարված էր իրավիճակը, սկզբից նրա մերժում էին, բայց հետո եկավ
ժողովրդը կանչեց եւ եկավ ինչ որ չափով կարողացավ կարգավորել եւ աղետից ժամանակ հասարակությունը խուսափեց։ Հիմա նման կոչերով են հանդես գալիս եւ ընդդիմադիրները, դու Մարուկյանը ձեզ օրինակ եւ իշխանության ներկայացուցիչները, այդ թվում նախագահ Սարգսյանը, որը կարողացավ վարչապետի եւ Նիկոլ Փաշինյանի միջև մեկ հանդիպում կազմակերպել։ Այսինքն բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ քաղաքական դաշտը այսօր կոնսոլիդացվել է իրավիճակի խաղաղ հանգուցալուծում գտնելու հարցի շուրջ եւ ոչ թե այս կամ այն կողմի դիրքորոշումը միջևերջ առաջ տանելու հարցի շուրջ։ Պարոն Շահնազան, իմ վերջին հարցը, այսօր պաշտպանական բանակը հրապարակեց կադրեր, որտեղ երևում է, թե ինչպես են ադրբեջանական զորքերը առաջ շարժվում, ինչպես եք դուք սա գնահատում։ Սա բավական լուրջ սպառնալիք է, որ իսկապես շատ է մտահոգում։ Չէի ասի, որ ավելի շատ կան ներկայական զարգացումներ, բայց մոտավորապես հասկանում եմ, որ Ադրբեջանը չի երկնչի հարմար պահը օգտագործելու համար, ինչ որ ռազմական գործողություններ անելու եւ հաջողություններ արձանագրելու համար։ Ես շատ եմ վերջին շրջանում խոսում այս մասին, որ Ադրբեջանը այսօր լուրջ պատճառներ ունի եւ ձգտում է 2016-ի բաստողումները շտկելու, վերականգնելու համար իրենց կորուստները։ Եթե տեսնեն, որ հարմար պահ է, եթե տեսնեն, որ միասնականություն չկա, առավել քան համոզված են, որ այդ ձեռքերի տեղաշարժը վերածվելու է պատերազմական գործողության։ Շնորհակալություն։ Իմ հյուրներ՝ քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը։